ռուսական ազդեցության նվազումը օգտագործելով եւ Ռուսաստանի Ամերիկա բանակցությունների գործընթացը օգտագործելով Թուրքիան ցանկանում է Հարավային Կովկասում միջազգային հարաբերություններում ստեղծված իրավիճակը եւ որոշակի քաոսային իրավիճակը օգտագործել Հարավային Կովկասում նոր հակամարտություն ստեղծելու կամ այդ որոշակիորեն սառեցված իրավիճակը լարելու համար. اما یه نکته بسیار مهمه و ایران نگران آن هست، یا بنده، نظر بنده شخصی اینه که من نگران اون هستم، اینه که در این شرایط ترکیه بتواند پشت پرده با روسیه معامله‌ای بکنه و بعد فشارها رو به ارمنستان بیشتر بکنه. Մինչև այդ նշվեց, որ Թուրքիան նաև Հարավային Կովկասում հետապնդելու է այդ սառեցված իրավիճակի լարմամբ Զանգեզուրի միջանցքի ծրագիրը առաջ տանելու համար եւ նաև նշվեց, որ Թուրքիան ցանկանում է եւ Իրանը նաև մտահոգություններ ունի, որ Թուրքիան կարող է որոշակի առումով նաև հետնաբեմում Ռուսաստանի հետ բանակցությունների միջոցով կարողանա Հարավային Կովկասում մի իրավիճակ ստեղծել, որտեղ հնարավոր լինի Զանգեզուրի միջանցքի բացում։